Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ Ռուզաննան Երևանից տեղափոխվեց Ակնալիճ գյուղ, ամուսնու հայրական տուն, համատեղ կյանք սկսելու նպատակով։ Ես էլ որ սկսեցի հավանել ամուսնուս, էլ հաշվի չառա, որ քաղաք տեղից, լավ տեղից գալիս եմ գյուղ, եկա այստեղ ապրեցի ու հիմա շատ գոհ եմ, որ այսպիսի ընտրություն եմ կատարել։ Ամուսնությունից 2 ամիս անց Հովանեսի հայրական տանը սկսվեցին վեճերն ու անախորժությունները։ Երբեք խոֆմար չի կարողանալ հալալ ու չի եղել այդպես, ես չեմ էլ տեսել, որ ինչ-որ մի խորտ իր հալալին թողի, խորտին բռնի։ Հովանեսի խորտ մայրը Սվետլանան, ինչպես ժամանակին Հովանեսի ինչ ընդունեց, այնպես էլ այսօր նրա կնոջը Ռուզաննային։ Իրար չհասկանալ, իրար անդադ վիրավորել, վիճել։ Վեճերից հաճախ տուժում են ոչ միայն Ռուզաննան և Հովանեսը, այլև նրանց առայժմ 3 երեխաները։ Մենք այս տան գրանցում չունենք, գրանցումից հանել ենք, ցանկացած պահին մենք կարող ենք դուրս անել, եսի ժամանակավոր ենք նստել։ Հարս խորց կեսուր, որդի խորտ մայր և արդեն խորթացած հոր փոխհարաբերությունների մասին այսօր Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Խորթացած կիսաբաց լուսամուտներից ներս, վերջին 4 տարիների ընթացքում ամուսնացած, բայց անընդհատ կռիվների մեջ, մեր տաղավարումը Ռուզաննա Կամինովան։ Բարի երեկո, համեցեք։ Երևանից դուք մայրաքաղաքից գնում եք Ակնալիճ հարս։ Այո։ Շատ քիչ է այդպես պատահում, որ աղջիկները քաղաքից գնում են գյուղի պայմաններին համար։ Շատ քիչ է պատահում, ուղղակի։ Բա ո՞նց ձերը պատահեց։ Դե, ումանավանդ, որ ասում եք կոնկրետ շատ ուղիղ համեմատություն եք անում, մի քիչ նույնիսկ կոպիտ ինձ թվում է, որ ասում եք ձեր աթարին էլ է կպնում, ձեր ամուսնու ներկայությամբ։ Դե, հա, ես ճիշտ ասած չէի էլ մտածում, որ կարամ գյուղտեղ հարս գնամ, մի քիչ որ տեսնում էի, գնում են, ասում էի, վայ ոնց կլինի այդպես, հետո որ ամուսնուս արդեն հավանեցի, այդպես էլ գյուղի չէր երևում իմ աչքին, արդեն սիրեցինք իրար, էլ գյուղը չէր եղած իմ աչքին։ Բայց արդյոք սիրով հնարավոր է միայն ապրել, կարող կենցաղային պայմաններ, սովորություններ, դե այդ կենցաղային պայմանները ճիշտ ասած չէր երևում, երբ որ արդեն վեճերը սկսվեցին, որ այդ կենցաղայինը գլուխ բարձրացրեց արդեն։ Ինչքան ժամանակ անց ձեր միությունից հետո սկսվեց այդ վեճերը։ Դե երբ որ աղջիկս եղավ արդեն, իմ մեծ աղջիկս եղավ, այդպես արդեն որ երեխա կար տունը, տունն էլ փոքր, սկսվեցին այդտեղից վեճերը ու մինչև հիմա շարունակվում են։ Իսկ սկզբանե ձեզ վերաբերմունքը ո՞նց է եղել Հովանեսի ձեր ամուսնու հայրիկի և խորտ մայրիկի կողմից։ Հայրիկիս այսպես ասեմ, իմ կիսուրս իմ համար համ կիսրարա, համ կիսուրա, դե սկզբից լավ ա եղել, մոտ մի 2 ամիս շատ լավ էր ամեն ինչ, հետո ասենք չգիտեմ ինչի ամեն ինչ գնաց դեպի վատ ու այդպես ավելի բարդացավ ամեն ինչ, հիմա ավելի վարդ ա ամեն ինչ, քան պատկերացնում եմ ես։ Ինչով է ձեզ համար սկեսուրը համ սկեսրայր և սկեսուր։ Դե որովհետև սկեսրայրս ինձ ամեն հարցում շատ աջակցում։ Ահա սկեսրայրն է ձեզ համար համ սկեսուր, համ սկեսուր։ Հա, շատ է ինձ աջակցում, օգնում երեխերքին, պահում, ամեն հարցում ինձ շատ աջակցում, շատ գոհ շնորհակալ եմ իրանից։ Բայց սկեսուրը ոչ։ Չէ։ Լավ, դուք ի սկզբանե զգացել եք, որ նա խորտ մայր է այդ տանը եղել։ Դե պատկերացնում եմ, որ այդպիսին ա լինելու, խորտ ա դե վերջապես, պատկերացնում եմ, որ ամուսնուս չի սիրում, այդպես ա լինելու, բայց որ այդքան շուտ ամեն ինչ սկսվեց, որ երեխերքը արդեն շատացան, վեճերն էլ շատացավ արդեն, երեխերքը անդադ դե գնում են, գալիս են ընտեղ իրանց տուն։ Դուք անընդհատ տարածքային խնդիրն եք բերում առաջ, դա ձեզանից է, թե այնուամենայնիվ նրանք են։ Իրանք են, իրանքից է գալի ամեն, թե կիսրարս չէ, կիսրարիս մասին չեմ կարող ոչ մի բան ասել, հիմնականում գալիս է կիսուրիցս, դե տունը փոքր է, պայմանները փոքր են։ Լավ, ասում եք անընդհատ փոքր է տանը, ու միևնույն ժամանակ գովեստի բոլոր խոսքերի արժանացնում եք ձեր սկեսրայրին, բայց ձեր սկեսրայրը նույնիսկ կեսուրի ամուսինն է և հայկական բոլոր ավանդույթների համաձայն ընտանիքի գլուխը, նա ոչ մի ձև չի խառնվում էս իրավիճակին։ Չէ, դե չի խառնվում։ Կանանց կռիվ է։
Հա, կանանց կռիվ է մի քիչ տղամարդը, դե չի խառնվում, գլուխ չի դնում։ Դե ասում ա ճիշտ ասած, որ ամոթ ասուս մնա, պետ չի, ես էլ այմ տղեն ա, իրա տունն էլ ա, բայց դե խորթ ա, ինչ կարաս ասես։ Ի սկզբանե դուք ունեցել եք ընդհանուր կենցաղ, բայց հիմա դա չունեք։ Դե արդեն որ վեճերը շատացել են, ամբողջ օրը վեճ, կռիվ, խոսակցություն, որոշեցինք, որ ավելի լավ ա բաժանենք տունը։ Ու այդպես մեզ բաժին հասավ այդ մի սենյակը, որ եկեք մենք տեղափոխվենք ձեր այդ մի սենյակ, որը տան հյուրասենյակն է, ուր տեղավորվել եք դուք, ամուսինը և դեռևս ծնված 3 երեխաներ, ինչու եմ ասում դեռևս, որովհետև դուք շուտով լույս աշխարհ կբերեք ևս 1 երեխայի։ Սա հիմնականում մեր հիմնական տունն է, որտեղ ապրում ենք բոլորով, ուղղակի այստեղ կիսվել է տունը, մենք բաժանվել ենք այստեղ ընկեկե։ Սա ընդհանուր տունն է, ուղղակի զալը կիսվել է մեր համար։ Քնում է փոքրիկ տղաս, ստեղ քնում ենք ես ու ամուսինս երկու աղջիկների հետ այս մահճակալի վրա։ Այն մահճակալը պահել ենք մեր մյուս տղայի համար, 4-րդ բալիկի։ Այստեղ այն մյուս տան պատուհաններն են, այստեղ թափում է պատերը, բլված է, այստեղ ամբողջ օրը այսպես թափվում է, այստեղ բլված է պատագոնիկները, ամեն անձրևի ժամանակ ստեղից է կաթում, նունդեղից է կաթում, անձրևների ժամանակ կաթոցներ շատ է լինում սենյակի մեջ, խոնավ, թաց, դե պատերը մի տակ աշարած, այս հիմնականում այս զալի պատերը մի տակ աշարած, ամառը ահավոր անտանելի շոգ է լինում, նույնիսկ երկու հատ վենտիլյատրով չենք կարում հովանանք, դե ձմեռն էլ ահավոր ցուրտ է լինում, որ հիմիկվանից փեչկենք դրե։ Ամանչաման է այստեղ, որ այսպես դրել ենք, տանը ամբողջ օրը վեճ է լինում, իմ քո, դրա համար որոշել ենք, որ ավելավա ամեն ինչ այնպես անենք, որ այս սենյակի մեջ լինի, այս սառնարանն է, որ լավ չի աշխատում մի կերպ, այս մեր դիվանն է, որ մի կերպ յոլա ենք տանում, սաղ քանդված, այսպես երկու հատ այծալ եմ գցում, որ երեխերքը նստելուց չվնասեն իրանց։ Խոհանոցը, հյուրասենյակը, ննջարանը, ամեն ինչ մի տարածքում է։ Հա, մի տարածքում։ Ես ուզում եմ հասկանամ, ի սկզբանե ինչից սկսվեց այդ խնդիրը։ Դուք ասում եք երեխաները շատացան, բնականաբար որոշակիորեն աղմուկը շատացավ, ինչը խանգարում է, հա ձեր։ Խանգարում է, հետո էլ դե քրիսա ուզում ամուսնանա, բանակից նորա եկել, դե իրանց տունը մի քիչ հիմա ռեմոնտ են անում, դե ամուսնանալու հարց է բարձրանում արդեն, երկրորդ հարց պիտի գատուն, տունը փոքր է, տեղ չկա։ Իսկ ձեր սկեսուրը կոնկրետ պահանջներ ներկայացնում է ձեզ։ Կոնկրետ պահանջներ չի ասում, ասում է ուղղակի թող գնան կամ վարձով ապրեն կամ գնան։ Դա կոնկրետ պահանջ է հենց։ Այսինքն իսկ մի գուցե ոչ թե երեխաների շատանալու, այլ ուղղակի ֆինանսի հարց էլ է առաջանում, որովհետև դուք անդադար տանն եք, չեք կարողանում աշխատել, ձեր ամուսինն ունի մշտական աշխատանք։ Չէ, մշտական չէ։ Դե տեսնում եք, այ հենց այստեղից էլ հարցերը բարձ զարգանում է այդ լարվածությունը, երեխաներին մի պատճառ բռնեք։ Հիմա մեզ ցույց են տալիս նաև այն հատվածը, որտեղ ապրում էին ծնողները, նույն պայմաններն են, այնպես չէր, որ այնտեղ ավելի լավ էր, ու ոնց հասկանում եմ, պարզապես հավասար կիսել են։ Հա։ Բայց այնուամենայնիվ նաև խնդրում եմ ձեզ հետ դուրս գալ։ Հավասար չի, ուղղակի իրանց մոտ շատ ա մի քիչ, երկու սենյակ ա, կուխնյա, իսկ իմ մոտ այդ մի սենյակն ա, որ ամեն ինչը մի սենյակի մեջ ա։ Երբ դուք միասին էիք ապրում, ով էր հիմնականում գումար վաստակում ձեր ապրոստի համար։ Ամուսինս է եղել միշտ գումար վաստակող, որովհետև մեծ աղջիկան ես շուտ եմ ունեցել, ասենք, չէ, իրենց համար էլ։ Իրանց համար, իրանք աշխատող են, դաշտում հող են դնում, աշխատում են, տեքստ աշխատում ա մեծ հիմնական գործ ունի։ Իսկ ի՞նչ է աշխատել ձեր ամուսինը, երբ ասում եք, որ ամուսինս էր հիմնականում աշխատում։ Դե ինքը դաշտերում է, ջուրը անում, հողը մշակում է։ Այսինքն դա ունի իր ժամանակը, չէ՞, որ դա ինքը հիմա գործը վերջացել է, երբ որ վերջանում է, աշխատանք չունի մշտական։ Հենց այստեղից էլ ձեր խնդիրները ավելի զարգացել են, ու բնականաբար երբ որ հաջորդ երեխան պիտի ծնվի, յուրաքանչյուր երեխա իր հետ բերում է ավելի շատ ֆինանսական խնդիրներ, եւ ձեր սկեսուրը այդ պատճառով էլ միգուցե եւ ասելա, որ մի շարունակեք երեխա ունենալ, ասելա։ Չէ, երեխաների պահով ինքը ոչ մի բան չի ասում։ Որպեսզի չենթադրելով բան չանենք, մեր մտքերը հաստատուն լինելու համար ես ձեզ ուրիշ հարց տամ։
Դուք անընդհատ պատճառաբանում եք ձեր սկիսուրի պահվածքը եւ այլն։ Դուք ինչ որտեղ ձեզ ինչ որ մի հարցում մեղավոր գտնում եք կամ ձեզ ինչ որ միտեղ մեղք ունեք, որի մեջ կասեք, այ այստեղ էլ ես եմ սխալ։ Չէ, բիսի սխալ ես իմ մեջ չեմ տեսնում։ Արդյոք այս պատմության մեջ գոյություն ունեն սխալ մարդիկ թե ոչ, եւ իրականում ինչ է պատահել, ինչից է սկսվել խորտությունը, Հովանեսը կպատմի։ Ռուզաննայի ամուսինը, քիչ անց նաև հակառակ կողմն է մեր եթերում։ Խորթացած, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք։ Հովանեսը մայրիկին կորցրեց, երբ 2 տարեկան էր։ Դրանից հետո տուն եկավ խորթ մայրիկը, որից հետո սկսվեց ամբողջ պատմությունը։ Այսօր խորթ մայրիկից բողոքում է նաև հարսիկը։ Սա կիսաբաց լուսամուտներն են, մենք վերադառնում ենք տաղավար ժամանակներ լսելու նաև Ռուզաննայի ամուսնուն Հովանես Ավետիսյանն է միանում մեր զրույցին։ Բարի երեկո։ Բարև։ Հովանես, ինչ է պատահել մայրիկի հետ ձեր։ Մայրիկս, երբ որ ես 2 տարեկան եմ եղել, թողել եմ ես։ Իրականում ուղակի կինս ներկայացրել է, թե ինքը մահացել է։ Ահա։ Ինչու՞ էլ իմացե ճիշտ ասած։ Դե չգիտեմ, իրական պատմությունը ես չգիտեմ, բայց մոտավորապես ուրիշի հետ է փախել։ Մայրիկը ձեր ուրիշի հետ է փախել։ Դուք չեք իմացել այդ պատմությունը, Ռուզաննա։ Որտեվ նախնական զրույցում դուք Դե ես եկած օրվանից իմացել եմ, որ ինքը մահացած է։ Ու միայն կիսաբաց լուսամուտների ես եմ ասել, որ ինքը իմ համար մահացած է, այսպես է եղել։ Այսինքն ձեզ համար դա խնդիր է եղել, փակ թեմա է եղել եւ դուք չեք ուզեցել։ Այո, ես չեմ սիրել այդ թեմայով խոսել։ Փնտրել եք մայրիկին։ Չէ, չեմ փնտրել, բայց իրականում չեմ էլ ուզում փնտրել։ Դուք հայրիկի խոսքերից գիտեք, թե ինչ է պատահել։ Չէ, ես ընդհանուր առմամբ չեմ սիրում մի հոգի, մի կողմին լսելով ինչ որ մեկի մասին եզրակացություն անել։ Չէ, շատերից եմ շատ բաներ լսել ու ուրիշ բաներ լսել ու չեմ էլ ուզում էլ այդ թեմայով խոսել։ Եվ չեք էլ ուզել երբևէ ճշմարտությունը լսել նաև մայրիկից։ Ես իրան իր հետ խոսել եմ էլ։ Օ, խոսել եք։ Գտել եմ էլ, խոսել եմ էլ, բայց ինքը ասում է, դա այդպես պատահեց։ Ուրիշի տղամարդ երևի իր երեխեքից թանկ էր։ Իրականում մեր նկարահանումների ժամանակ ձեր խորց կեսուրը առաջինը բարձացրեց այդ հարցը, Տիկին Սվետլանան, լսենք։ Դա մոր հետ ավելի շատ կապնված է, քան Ստեին հետ։ Դա մեր ընունիքի անբավարարականն է թողել գնացել, թե չէ ես իր համար անտարբեր չեմ եղել։ Իր մորը նկատում է, որ մահացել է։ Կարող է չեմ մահացել։ Երա մեր ու մած, մածած չի։ Ես ինձ որքու չնա։ Աբր։ Չեմ տեղը չգիտեմ ավաշը։ Չեմ լիմանը։ Ես չեմ տեսել, ու չեմ իմացել։ Մենակ գիտեմ, որ թողե գնացել է դա։ Սկապոր չէ։ Որ կապն է, ոչ է խառնվում է, ոչ էլ բանը, մի հատ է բարձրացի ունի երկու երեխա։ Ալումինտը մի անից է պահանջում, էլի ես եմ բանարի աշխատել, փարը։ Ինքը 3 տարեկան է եղել, իրա մեծ թողը գնացել։ Լավն ասած, ես եկել եմ ինքը դպրոցական է եղել, 3-րդ դասարան թե 4-րդ դասարան եղել։ Դրանք են ասում։ Չեն ուզում որ ես գիտ բացածով անում եմ իմանալ լսեմ։ Ինչ մոր անում։ Ասում եմ, երեխի ասում եմ, մեր չունենք։ Մի ժամանակ կապ ունենք, ի՞նչ։ Դու գիտե՞ք ձեր մայրիկը որտեղից է եղել։ Այո։ Որտեղից։ Մարալիկցի է եղել։ Շիրակի մարզից է եղել, այո։ Այո։ Սարակապ գյուղ, ներկայիս անունը գյուղի։ Այո։ Որ տարիքում եք խոսել մայրիկի հետ։ Մորս հետ, երբ որ բանակից եմ եկել, այդ ժամանակ եմ հետաքրքրվել, իմացել եմ իր տեղը, իր համարը։ Որտեղ էր այդ ժամանակ։ Ինքը Ռոստովում է եղել այդ ժամանակ։ Ռոստովում նա ամուսնացած է, ունի արդեն ուրիշ ընտանիք։ Ենթադրում եմ դուք գիտեք այդ մասին։ Այո, գիտեմ։ Լավ, ձեր հայրիկը եւս մեզ հետ խոսեց այս պատմություններից, մենք եւ առհասարակ մեզ զարմացրեց, որ ձեր հայրիկը խոսում է շատ հանգիստ իր կանանց եւ ընդհանուր հանրագումարում 9 երեխաների մասին։ 5 հատ երեխա ունեմ, առաջվա կնոջը, 4 աղջիկ, այդ մի տղեն։ Իսկ երրորդ կնոջից ունեմ 2 տղա,
7 երեխա։ Շատ։ Ինչ էր ասում 9-ը։ 9-ը լեն էլի կնեգի մունեցել է դեր աշվե։ Մենց քաշը եկավ, ես էլ չընտունեցի գնացի Սվետ Իմպերիայի։ Խովանեսը իմ տան վրա գրանցված չի, ինքը իմ առաջվա կնոջից ծնված երեխան։ Ես կնիկը երկրորդն եմ։ Ուզում եք, որ դուրս գա, այսինքն որ կարողանա այդ սենյակը հատկացնել, հա որ մյուս տղան էլ ամուսնանա։ Իսկ որ հիմա տեղ չունեն գնալու։ Տեղ չունեն գնալու, բայց իմ մնալու սպես թեմպես։ Մինչև դրանք ինչ կլինի, կարոնի եք պատմի մեր վրա։ Իսկ որ ասացիք առաջին ամուսնությունից ծնված տղան է, ինչ որ այդ նշանակություն ունի այդպես ձեր համար, որ։ Չէ, իմ համար նշանակություն չունի, բայց կողքի մարդու համար նշանակություն ունի։ Ձեր համար, այսինքն։ Հա։ Տկին Սվետլանա։ Դե գիտես, անհաշտությունը այդքան էլ մենք անհաշտ չենք, որ ասենք, թե հա, ես իմ տնի տանեմ գցեմ, ու դա ձեր չկա, այն իմ երեխանը։ Բայց դա այնուհանդերձ դե այն էլ էր տղա, այն էլ ուզում ամուսնանալ, նա չորրորդն է ծնվում, ինքը լրի բաժան է մեզանից, ինքը վառելիքով, ուտելիքով, ամեն ինչով լրի բաժան է, ոչ ունի ոչ մի սեփականություն բարձրացակ, ամենադժբախտ երեխան իմ Հովանն է։ Գիտեք, ամենացավալին այն է, որ կնոջ կողքը խոսել մնացած կանանց հատով, մնացած կանանց մասին եւ այնուհետեւ երեխաների մասին ու դե սկզբից շփոթես նույնիսկ 7 երեխա, հա, այն մի կնոջից եղել է։ Հա, ասենք դա արժանապատվությունի քիչ ինքնասիրություն պետք է լինի, էլի, այսինքն այդ կինը կողքի նկանգնած ոչ հարգանքա պահանջել այսքան ժամանակ, չնայած եւ այդ դիտակցումն էլ չկա, որ ինչքան վիրավորական է, որ բոլորս նայում ենք, թե ինչպես է կինը լուր տանում այդ խոսակցությունը։ Եւ այսքան ընդունելի է իր համար, փաստորեն։ Ուր մնաց։ Դե եթե այդքանից հետո ընդունել է այդ մարդուն, ուր մնաց խորտ, որպես խորտ մոր կերպարում չկարող բան անի, մի ինչ-որ մի բան կիսի կամ չկիսի, պարզա արդեն բոլորիս համար, որ որոշողը նա է, որոշողը այդ խորտ մայրն է, և անգամ մի պահ էլ կար, որ ասենք անմիջապես նայեց ամուսնու դեմքին, որ ասում է, իմ երեխենա կթողեմ կյանքում, չեմ գցի հաստատ, ինչ է լինի, ես կպահեմ իմ երեխուն։ Գիտեք, ցավում եմ ձեզ համար, և կարծում եմ, որ նման իրավիճակներից դուրս գալու լավագույն տարբերակը հենց այդ նման խորթ մերերի խորհուրդն է, ինչքան կարաք հեռու մնացեք։ Ախր ոնց հեռու մնանք։ Դժվար է իհարկե հեռու մնալ, երբ որ դու կիսում ես մի տանիք և ստիպված ես որոշակիորեն նաև կիսելու կենցաղ։ Հովհանես, դուք առաջին ամուսնությունից 5 երեխաներից մեկն եք ու միակը, որը ապրում է այդ տանը։ Մյուս 4 աղջիկներ են, ովքեր ամուսնացել են, իրենց ընտանիքներն ունեն։ Երկրորդ ամուսնությունից ծնված երեխաները մայրիկի հետ են, եթե ճշգրիտ է մեր ինֆորմացիան, եւ այստեղ մնում է խորտ մայրիկից ու ձեր հայրիկից ծնված Սվետլանայի համատեղ երեխաները, երկրկին տղաներ։ Այո։ Ու տարածքը կիսելը նրանց հետ է, փաստորեն խնդիր հենց։ Սվետլանայի խոսքից երևաց, որ ինքը շատ սառնա սրտորեն է մոտենում Հովանես ձեզ, համենայն դեպս, քանի որ դուք եք այնտեղ ապրում, և ես չեմ կարծում, որ նոր է ծակել իր մոտ այդ վերաբերմունքը։ Ռուզաննա, երբ դուք եկել եք, արդեն պիտի զգացած լինեիք, որ այս մթնոլորտում դուք դժվար թե կարողանաք երկար բնակվել, համենայն դեպս երեխաներ ունենալ և երեխաներին ոտքի կանգնեցնել։ Մի ընդունեք սխալ, հա, Ամիկոն է ասաց, որ ասեց ձեր մեջ սխալ կա, դուք ասեք իմ մեջ սխալ չկա։ Դա ոչ թե սխալ, այլ ուղղակի իրավիճակի սխալի հետևանքով նաև հայտնվել եք հիմա այս վիճակում։ Երևի թե երիտասարդ, երկուսն էլ բավականի ընկալող, խելացի, համենայն դեպս երբ խոսում ենք, դուք կարողանում եք ճիշտ վերլուծել։ Դուք պիտի որ ոչ թե ունենայեք երեխաները հիմա կամ մինչ այս, այլ պիտի միաձ ձեր կենցաղի մասին մտածեիք, երկուսով միանայք, թեկուզ եւ տեղափոխվեիք մեկ այլ երկիր, շատերն են անում, բայց կկարողանայք ձեր ընտանիքը այսօր ավելի լավ վիճակում հայտնվեիք, քան հիմա դուք տեսեք, արդեն 4-րդ երեխան պիտի ծնվի, բայց 4 երեխայով դուք շատ դժվար կլինի ձեզ համար, Ռուզաննա, դուք պիտի օգնեիք ձեր ամուսնուն, որ միասին դուրս գայք այս վիճակից, իսկ ինքը մշտական աշխատանք չունի, դուք հիմա ունենալու եք 4-րդ երեխան, ընդամենը ստանալու եք 500 000, եթե դա է ձեզ գայթակղել, որ 4-րդ երեխայի ծնունդով ձեր վիճակը, բայց լավ, ինչ
ինչն է ձեզ տարել նրան, խնդրում եմ ճիշտ հասկացեք, որովհետև ես ինքս ունեմ 5 երեխա եւ դա շատ դժվար է չաշխատելով պահել 5 երեխա, համենայն դեպս այս տարիների ընթացքում շատ ընտանիքների մենք փորձեցինք օգնել, բայց հասկացեք, օգնությունով երեխաներ չեք կարող պահել, դուք պիտի աշխատեք անպայման, անպայման։ Ինչպես պիտի լինի ձեր վիճակը, դուք ինչ եք, ո՞նց եք պատկերացնում։ Դե ասենք, որ տանը մի մարդ գոնե լիներ, ասենք, որ ինձ օգներ երեխերքին, նայեր, ես մեծ սիրով կաշխատեի։ Ռուսաննա ջան, բայց այդ խնդիրը ունեցել եք երկրորդ երեխայի ժամանակ, երրորդի, հիմա արդեն չորրորդը, չունեք դուք այն մարդը։ Դուք հիմա չորրորդ երեխան նոր պիտի ծնվի, ասում եք, եթե լիներ մարդ, ով պիտի լիներ այդ մարդը։ Դե իսկ սկզբանը այդպիսի տան խնդիրներ չի եղել, այդպիսի խոսակցություններ չի եղել տան մեջ, որ։ Բայց լավ, այդ մտնոլորտը միգուցե ձեզ չէր հուշում այդ մտնոլորտը, որ ուշ թե շուտ ձեր առջև այդ խնդիրը դնելու են եւ դուք պիտի հեռանաք, դուք այդ Իկին Մարգարետա, գուցե ձեր գնահատման կամ նժարի վրա դնելու համակարգում կապ ունեն երեխաները եւ նրանց քանակը կենցաղային եւ մնացած խնդիրների հետ։ Այս ընտանիքում կարող է դա բացարձակ ուղիղ համեմատական չէ։ Իրականում կապ ունեն ձեր կենցաղային պայմանները։ Չէ, երեխաները քանակի հետ ունեն, հիմնականում այդ տան զրույցն է մեր մեջ ամբողջ օրը։ Եվ դա ձեզ չի կաշկանդում նոր երեխաներ լույս աշխարհը։ Է, ես երեխաներ շատ եմ սիրում, երեխաները աստծու պարգև։ Դուք էլ եք ձեր կնոջ նման մտածում, Հովանես։ Դե ես ընդհանրապես չեմ ընդունում, որ ինչ որ երեխային ավելնորդ են համարում, շատ մարդիկ գնում հանում են։ Եթե եղել է այնպես, որ իմ կինը մնացել է, ուրեմն պետք է սկզբից պետք է չլիներ, որ եղել է մնացել է, ուրեմն ապարտավոր պետք է բերի։ Դե հետո էլ ճիշտ ասած ես մի քիչ անեմիա հիվանդություն ունեմ ու բացասական արուն։ Ինձ չեն թույլատրում երեխա հանել։ Որևէ մեկը, խնդրում եմ, այս հարթակում, երբ որ մենք քննարկում ենք երեխաներ ունենալու, երեխաների քանակի մասին խոսակցություն, կենցաղային խնդիրներից ելնելով, որևէ մեկը նման կոչ չի անում։ Հակառակը գոյություն ունի ընտանիքի պլանավորման խոսակցություն, դեպի ուր մենք գնում ենք։ Դե զույգը հստակ որոշի, որ ուզում է եւ գնա դեպի այդ ճանապարհը հղիանալու եւ հերթական երեխային լույս աշխարհ բերելու։ Մենք չենք ընդունում երեխա հանելու փաստը։ Բայց միչե երեխան հանելը կարելի այնպես անել, որ չհղիանակ, չէ՞։ Այ ինձ ես հունից դուրս է եկած։ Ինչ է կանթատ ասում, մենք չենք ընդունում։ Ո՞վ է ասում, որ հանեք երեխային, բայց կարելի այնպես անել, որ չհղիանակ։ Ժողովուրդ, հիմա այս մարդիկը պետք է եւ հղիանան, եւ ունենան, եւ զարգանան, եւ բարգավաճեն։ Ամենակարևոր բանը ձեզ միակ կարևոր բանն անգամ համամիջեմ Տիկին Մարգարետայի հետ, որ դուք երկրից գնաք։ Իրականում ուղղակի դուք գիտեք, որ դուք օթից կախված եք, դուք գիտեք, որ դուք գրանցում չունեք այդ տարածքում եւ ամեն րոպե թուրքական յաթաղանի նման ձեզ երեսով են տալիս այդ մասին։ Հելեք ձեզ համար կարեցեք աշխատելով Փառք Աստծո ուղեղներդ բավականին լավ հերիքումա, որ դուք կարողանաք ճիշտ, ես առնվազն Հովանեսից եմ տեսնում եւ իր մտածելակերպն է բավականին դուրս գալիս, կարող եք իսկապես աշխատանք, աշխատածից էլ հատկապես մարզերում մի, եթե չեմ սխալվում, 20,000 դրամ պետք է լինի ամսական վարձը բնակարանի կամ չգիտեմ տան։ Այդ տվեք ավելի լավ չի, քան դուք էլ հանգիստ ապրեք ձեր համար, ձեր երեխեքի հետ, եւ երջանիկ ապրեք, եւ խաղաղության մեջ կլինեք։ Արդյոք այս ընտանիքի բոլոր խնդիրները տանում են դեպի ամուսնու խորթ մայր, այլ ինչ հոսանքներ կան այստեղ, որոնց մասին խոսել անհրաժեշտ է, մենք կփորձենք հասկանալ մի քանի րոպեից վերադառնալով երկրիթի մեկ թոք շոուի տաղավար։ Այս ընտանիքում խորթություն կա եւ բոլոր խնդիրները նրանք ֆնդում են դրա պատճառով է։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ռուսաստանի 2012 թվականին Ռուզաննան Երևանից տեղափոխվեց Ակնալիջ գյուղ, ամուսնու հայրական տուն, համատեղ կյանք սկսելու նպատակով։ Ես էլ որ սկսեցի հավանել ամուսնուս, էլ հաշվի չառա, որ քաղաք տեղից, այն լավ տեղից գալիս եմ գյուղ։ Եկա այստեղ, ապրեցի ու հիմա շատ գոհ եմ, որ այսպիսի ընտրություն եմ կատարել։ Ամուսնությունից 2 ամիս անց Հովանեսի հայրական տանը սկսվեցին վեճերն ու անախորժությունները։ Երբեք խոսմար չի կարողան հալալ ու չի եղել այնպես, թե քեշը մտածել, որ ինչ որ մի խորտ
իրա հալալին թողի, խորտին բռնի։ Հովանեսի խորտ մայրը Սվետլանան, ինչպես ժամանակին Հովանես ինչ ընդունեց, այնպես էլ այսօր նրա կնոջը Ռուզաննային։ Իրար չհասկանալ, իրար անընդհատ վիրավորել, վիճել։ Վեճերից հաճախ տուժում են ոչ միայն Ռուզաննան և Հովանեսը, այլև նրանց առայժմ 3 երեխաները։ Ինքս տան գրանցում չունեմ, գրանցումից անել ենք։ Ցանկացած պայմանում մենք կարող ենք դուրս անել։ Եսի ժամանակավոր ենք նստել։ Հարս խորց կեսուր, որդի խորտ մայր և արդեն խորտացած հոր փոխհարաբերությունների մասին այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Խորտացած Կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին Հայաստան և Family Rescue Fund-ի մասին Միացյալ Նահանգներ։ Միասին մենք կարող ենք ավելին, եթե դուք էլ ուզում եք միանալ մեր գործին, ապա այցելեք պաշտոնական կայքերակի WFRF.am Հովանեսի և Ռուզաննայի ընտանիքի մասին պատմող պատմությունը հենց այնտեղ է։ Եվ ժամանակն է եւս մեկ անգամ տեղափոխվելու ձեր տուն, նախնական զրույց ունենալու ժամանակ, այսպիսին ներկայացավ մեզ տիկին Սվետան նրա մտքերը։ 94 թվին հարս եմ եկել ստեղ։ Իմ Իրանից 2 տղա ունեմ, բայց ես խորտություն չեմ անում, ես երեխեքի միշտ ազդեցի չեմ։ Իսկ Հովանեսի հետ ինչ հարաբերություններ ունեք։ Դե ասենք ես կապ չունեմ իրանց հետ, իրանք առանց ես կապ չունեմ։ Ինք ասելա, ես եմ ընտանիք, ինչ ուզենա մենի կանը, թե ոչ գործ ունեցի, ոչ խառնվի, բացարձակ իրա հետ նախ խառնվում, ես գործում չունեմ իրանց համար։ Իսկ զբան է, դուք անտարբեր եք եղել երեխային։ Սուտախոսում, ինքը բացարձակ սուտախոսում։ Ինչ ձև եք պահել տղային։ Ինքը նոր երեխա է, դպրոց է գնում, երեխեքը ստեղ են քուրերը, քրերը իրան օգնում են, հետո եսօր ասենք հալալ չեմ եղե իրանց համար, այլ համար իրանք ասեն խորտել չեն ընդունում, ինքը աղջիկները ընդունում են, աղջիկները բացարձակ բան չունեմ ասելու, ես իրանց հետ լավ եմ եղե, ամուսնացած է, գնացել է, լավ ճամփեր ընտրել, լավ խնամիներ են, ամեն ինչ, մենակ ինքնա մի քիչ։ Իսկ հարսի հետ հարաբերությունը ինչպես է։ Էլ կապ չունեմ իրանք է վիճաբանություն անում, ես բացարձակ չեմ անում, ես 2 տարեկան երեխա եմ, իրեն վիճաբանություն անում, հա՞։ Ոսկե ասենք մի բան որ ասենք ես մի բանը սխալա, ասենք որպես մեծ, ասում են ես մի բան վերցրա դիմի տեղ, վիճաբանությունը։ Իրականում չի եղել այդ խորհրդությունը, ինձ մի քիչ զարմացնում են նման տեսակ մարդիկ, սկսում են շատ ցածր խոսել այդ կարևոր ինֆորմացիաների մասին, կարծես շշուկով, որ որևէ մեկը չլսի, կա դրան բացատրություն։ Սովորաբար նուտիկինը փորձում է շատ իրան կառավարելի դրսևորել և ինֆորմացիայի հոսք թույլ չտալ, այն միտքը, որ կինն է կառավարում ամուսնուն հետ, կան էլ չեմ համաձայն, որովհետև հայրը Հովանեսի բավականին անկառավարելի և անպատասխանատու անձնավորություն է, դրա համար իրան կառավարել կամ բերել ինչ-որ ուղու կամ փորձել պարտադրել ես ինչ բան անել կամ չանել, ավելի վատ։ Այո, իհարկե ավելի վատ, ես ոչ թե դա գովում եմ նրա, ասում եմ, որ գովելի լինի, այլ ընդհակառակը, նման պատասխանատու ոչ մի բանի համար լուրջ պատասխանատություն չկրող անձնավորություն է, եւ դիկինը ցածր խոսալ նաեւ պայմանավորված է իմ կարծիքով նրանով, որ ինքը չգիտի ինչ ռեակցիա լինելու ամուսնու կողմից իր ասածներին։ Մենք դրան տեսել ենք տեսախցիկից այն կողմ, նա բավական ակտիվ կին է, դրա համար եմ անընդհատ շեշտում նրա ցածր խոսելը։ Հովանես, ո՞նց է ստացվում, որ ձեզ գրանցումից հանում են այդ տան։ Եվ անընդհատ հիմա շահարկվում է այդ փաստը, որ դուք այստեղ ոչինչ չունեք, որովհետև ձեզ գրանցումից հանել են։ Այդ եղել է գրանցումից հանել պատճառը, եղել է իմ հոր երկրորդ կինը, որ տուն էր պահանջում, դրա համար, քանի որ պետի սաղին հաներ դամբրայից, ինչ-որ փաստաբաններ ասել, իրան պետք է սաղին պետք է հանեք դամբրայից, մնա մենակ դու մնաս, այսինքն հայրս մնա մենակ, իսկ պատճառով հանել էր։ Ինչ է նշանակում գրանցումից հանել, սեփականության իրավունքը նկատի ունեք։ Հա, բոլորի սեփականության սաղին հանել է։ Առանց ձեր համաձայնության։ Առանց մեր համաձայնության։ Ինքնուրույն զրկել են, մի օր էլ իմացել եք, որ սեփականության իրավունքում ոչ մի իրավունք չունեք սեփականության նկատմամբ։ Իսկ ի սկզբանե ունեցել եք սեփականության իրավունք։
Իշկամ գիտեմ, հա, ճիշտ ասած ինձ ձեր տան սեփականության իրավունքի վկայական։ Ճիշտ ասած ինձ չի հետաքրքրի այդ հարցը, որ ես։ Բայց այնտեղ մի ուրիշ պատմություն էլ կա, Հովանես, ինչի մասին չեք բարձրաձայնում, որ դուք ունեք խնդիրներ ապահովագրական ընկերության հետ, մեզ ասած տեղեկությունների համաձայն եմ ասում։ Եվ ձեզ հանել են գրանցումից պարզապես, որ դուք չունենաք սեփականության իրավունք, որպեսզի հետագայում ապահովագրական ընկերությունը դատարանով չկարողանա բռնագանձել ձեզանից անհրաժեշտ գումարը։ Ես ավարա եի խփել, երեք հատ ավտո էի ջարդել, ավտոապահովագրության բյուրոն միլիոն, մոտ միլիոն ու կես համարյա այդ կամ գումարա պահանջում ինձանից, որպեսզի չկարողանան տունը կալանքի դնեն, այդ պատճառով են հանել ինձ։ Բայց էլի ես տեղյակ չեմ եղել այդ մասին, որ ինձ հանել են։ Եվ դուք այսօր այս ամենի հետ մեկտեղ պարտկեք 1.5 միլիոն դրամ։ Այո։ Եվ չհաշված խանութի պարտքերը, որ կուտակվելա։ Այդ խանութի պարտքերի բան չի։ Հիմա տեսեք, հարգելիներս, այն ինչ վերաբերում էր էլի ձեր սխալ լինել կամ չլինելու մեջ, այստեղ կրկնում ենք, ոչ մեկ չի մեղադրում ձեզ երեխա ունենալու մեջ։ Ընդամենը պետք է որոշակի պլանավորել եւ գործողությունները ճիշտ անել։ Նայեք, մեր մոտ այնպիսի տպավորություն է, որ դուք ասենք, հա տանը խնդիր կա, դա դրանք տեսանյութում տանիքը կաթում է, երկար ժամանակա դա անում է եւ համուսիններով որոշում ենք, ինչ անենք, եկեք երեխա ունենանք մի հատ։ Դրա համար ենք ասում, հա ասենք, կա առաջնային խնդիրների հերթականություն։ Իսկ եթե չպլանավորված է, նո դա էլ չի արդարացնում, հա որ ուղակի ստացվել է։ Եթե պլանավորել եք անելու, ուրեմն պլանավորեք ըստ առաջնայնության խնդիրները լուծել։ Իսկ եթե չպլանավորված է, էլի ձեր մեղավորությունն է այստեղ։ Հովանես, ուզում եմ կներեք, պարոն Մերաբյան, ուզում եմ վերադառնամ ձեր իրավական խնդիրներին, ապահովագրական ընկերության հետ ունեցած խնդիրներում ձեր մեղքը ընդունում եք, թե կարծում եք, որ մեղավոր չեք կամ ոչ այն աստիճանի, ինչ աստիճանի, որ ներկայացվել է ու պահանջվում է։ Ես մեղավոր եմ այդ ավարայի մեջ, ուղղակի խնդիրն նրանում է, որ իրանք լավ տեսնելով, որ ես ստրես եմ ապրում այդ պահին ու 95% խմածություն ունեմ, քանի որ ես այդ պահին ճիշտ ասած երեխա է տանելու հիվանդանոց, այդ ճանապարհին այդ դեպքը պատահել, ես հաշվի չառնելով իմ խմածությունը, ուղղակի գնացել եմ այդ քայլին։ Ինչ երեխա էիք տեղափոխում։ Մեր աշխատող տղեկից մեկի երեխային խաղալիքից պիստոլետով կրակել էին, ականջը ծարուն էր գալիս։ Այդ պահին ոչ մեկ չկար այդտեղ, որ օգներ իրան, ես ստիպված ավտոն քշեցի։ Այսինքն հաշվի չառնել խմածությունը, այսինքն դա որպես մեղմացուցիչ բան պետք է հաշվի առնեին։ Չէ, իրանք, չէ, ես չեմ ասում մեղմացուցիչ, գոնե իրանք պետք է հաշվի առնեին այն, որ ես խմած եմ այդ պահին, ես ստրես եմ ապրում այդ պահին, ես չեմ հասկանում ինչ թուղթ եմ ստորագրում, որ ինձ տալիս են այդ թուղթը ստորագրելու։ Այսինքն ինչ թուղթ եք ստորագրել։ Դե որ ես համաձայն եմ, որ ավտոապահովագրության բյուրոն այդ գումարը փոխանցի մյուս վարորդներին, իսկ ես հետո իրան վճարեմ, իսկ ինքը հաշվի չառավ, ես արդյոք ի վիճակի եմ հետո այդ փողը տամ իրան։ Լավ, այսինքն եթե ստապ լինեիք, հրաժարվելու եք այդ։ Եթե ստապ լինեի, այո, իհարկե հրաժարվեմ։ Բայց չէ՞ որ դուք մեղավոր եք։ Ես մեղավոր եմ եղել, ես կսարկեի այդ ավտոները, իմ վրա ավելի էժան կնստեր, այդ ավտոները սարկել ընդամենը 200 կամ 300000։ Հետաքրքիր է, տեսեք, որ դուք տանում եք խոսակցությունը դեպի գումար, հասկանում եմ, որ դա դրա բացակայության պատճառով է, բայց միևնույն ժամանակ ինձ համար համենայնիպես առնվազն սարսափելի է, երբ որ դուք ներկայացնում եք մի հանգամանք, որ երեխայի կյանքին վտանգ է սպառնում, բայց չեք գիտակցում, որ ձեր հարբած վիճակում ղեկին նստելը ոչ պակաս վտանգ է եղել այդ նույն երեխայի համար։ Ինչին էլ հանգել է այդ։ Ճիշտն ասած, այդ կամբանը ոչ թե ես պետք է հասկանայի, այլ երեխայի հայրը, խմած մարդ այդ կամբան, եթե գիտակցի, երբեք չի նստի երույլի։ Հողակտոր ունեն, որտեղ սեփականության իրավունք ունի Հովանեսը ձևակերպված ու արգելանքներ կան կիրառված բյուրոյի միջնորդությամբ, ու ոնց հասկացա, դատարանում գործ ունեն, դատական գործ ունեն, թերևս ավարտված չէ գործը։ Ուզում են հողը վերցնեն մեզանից։
Հողը իրենց կարծեմ, եթե չեմ սխալվում, 9 համասեփականատերերի անունով էր հողակտորը գրանցված, Հովանեսի բաժնի վրա կիրառված արգելանքներ, ավելին բյուրոն պահանջ է ներկայացրել մնացած 8 համասեփականատերերին, հողակտորը գնելու առաջարկ է ներկայացրել, ոչ թե պահանջ, բայց ոչ մեկ չի գնել, դրա հետևանքով դիմել են դատարան, բաժինն առանձնացնելու, վաճառելու։ Բայց իրականում այդ հողը այդքան արժի, որ 9 սեփականատերերից մեկի բաժինը կարող է փակել 1.5 միլիոն դրամը։ Նախնական զրույցում ճշտեցի, որ 8000 քառակուսի, հա, եթե չեմ սխալվում։ Որտեղ? 8000 քառակուսի է կազմում հողը։ Որտեղ? Ակնալիչ գյուղում հենց։ Եվ 8-ը պիտի 8000-ը պիտի բաժանենք 9-ի, հա, ոնց հասկացա։ Ամեն դեպքում այս դեպքում պահանջը հիմնավոր է, դատարանը կվճռի, կարծում եմ, որ առանձնացնել բաժնի մասը վաճառել, այստեղ աճուրդի հետ հնարավորը խնդիրներ ունենանք, որովհետև եթե չբավարարականացնի շեմը սահմանված, հնարավոր է, որ աճուրդ չսկսվի, բայց դա ձեզ տենց հույս ունենալու առիթ չի տալիս, որովհետև այդ պարտքը ամեն դեպքում միլիոնից ավել պարտքը մնալու է ձեզ վրա, դուք պարտավորվածություն ունեք այդ կատարելու, եթե նույնիսկ չլինի աճուրդ, եթե նույնիսկ դուք վերացնեք ձեր բոլոր սեփականության իրավունքները, հետագայում դուք ունենալու եք խնդիրներ, այսինքն ձեր հետագայում ձեր կերել որևէ գույք ունենալ, որևէ աշխատանք, այդ ամեն ինչը ձեզ դնելու է փաստի առաջ, որպեսզի վճարեք ձեր ունեցած նախկին պարտավորությունները, հետևաբար ես խորհուրդ եմ տալիս գոնե մասմաս վճարել, համաձայնության գալ գոնե մասմաս վճարել։ Ախր հնարավորություն չունենք նպաստով, մանավանդ նպաստնել քիչ ենք ստանում հնարավոր։ Ստանում եք նպաստ ամեն դեպքում։ Քիչ Կիսուրիս անունով դասավորած, ասում են, որ ես։ Իսկ ձեր այ դրան էլ էի ուզում անդրադառնալ, քանի որ արդեն ձեռվեց, միանգամից անդրադառնամ։ Երբ որ առանձնացել եք, վարում եք առանձին կենցաղ, դրանից հետո դիմել եք համապատասխան սոցիալական մարմիններին։ Ես դիմել եմ, ընդեղ ինձ ասեցին, որ Էջմիածնի այդ փարոսի ասեց ինձ, որ պիտի առանձին տուն ունենաս դու պարտադիր, առանձին սեփականություն ու աբոնեմենտ պիտի մեզ ներկայացնես, որ մենք կարողանանք քեզ նպաստ տանք։ Իրականում դա այդպես չէ, եւ թե ինչպես է, ձեզ կբացատրենք մենք մի քանի րոպեից, իսկ հիմա դադար։ Ժամանակի ընթացքում խորտացան եւ հարազատ ծնողները եւ արդեն խորտ ծնողը։ Մայրիկը թողեց հեռացավ, հայրն էլ ժամանակի ընթացքում խորտացավ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք նորենք վերադառնում տաղավար կրկին եւ ժամանակն է լսելու Տիկին Սվետլանային, խորտ մորը Հովանեսին, ինչպես է նա տեսնում հարցերությունը։ Դուք ո՞նց եք պատկերացնում ես իրավիճակից դուրս գալու ելքը։ Ինքը ստան գրանցում չունի, գրանցումից անել ենք։ Այսինքն ցանկացած պայ կարող եք դուրս անել նաև տանից։ Հա։ Ցանկացած պայ մենք կարող ենք դուրս անել։ Եսի ժամանակավոր է ինքը նստել։ Դուն չունի, բան չունի։ Բայց կարծում եք բանը դրան կհասնի, որ դուրս կհանեք տանից։ Հա, ուզում եմ եթե վարձով ապրի, որտեղ ուզում եք թողեք ապրի։ Երկու տակա ունեմ ես։ Ժամանակավոր զանգանում եմ, մինչև իրանք մի բան անեն։ Դուն ունենա, չունի, թողեք ոնց ման։ Թողեցա ճարմին քաշի։ Արկածի, ինչքան էլ դուք ասում եք, որ հայրիկը կառավարվող չէ, բայց այնուամենայնիվ հստակ նախադասությունները տիկնոջ, վկայում են այն մասին, որ ինքն էլ որոշակիորեն որոշում կայացնող է։ Ինքը կարող է կամ չի կարող որոշումներ կայացնել հոր թույլատվությամբ։ Այսինքն հայրը մի, ես գտնում եմ մի անշանակ, որ ամեն ինչի իմքը ձեր հայրն այդքան գովում եք ձեր կեսրարին Տիկին եւ դուք ձեր հոր հետ չգիտեմ ինչ հարաբերություններ ունեք։ Ամեն դեպս այն երկու տղաներն են իր տղաները, դուք եք։ Բայց լինում է, չէ՞, այդպես արկածի, որ իրականում խնդրի բուն մեղավորները իրար հետ շատ ավելի լավ հարաբերությունների մեջ են, քան կողքի շրջապատը, եւ շրջապատը ավելի սուր է վերաբերվում եւ ավելի ագրեսիվ է դառնում, պարզապես հենց մեղավորի հապուկ լինելու պատճառով։ Այո, նմանատիպ մարդիկ սովորաբար լինում են լավ մանիպուլյատորներ, իրանց վրա էս մեղքի չափաբաժինը ծում են ուրիշի վրա, եւ
շրջապատի համար էլ են կարծիքն աստեղծում, որ մեղավորը ինքը ընդհանրապես չի, իսկ այն մյուս կողմը լրիվ մեղավոր է։ Այնուամենայնիվ Տիկիսվետայի համար միանշանակ է իրավիճակը, դուք պիտի դուրս գաք անկախ բոլոր հանգամանքներից, նա գտել է դրա համար իրեն համոզելու բոլոր պատճառները։ Այո, Սոնա։ Ձեր սկեսուրը գտնում է, որ դուք չունեք վիճաբանություն։ Ինչ եք կարծում այդ մասին։ Դե վիճաբանություն գիտեք ոնց, ասենք ես եթե դուրս եմ գալիս մի բան անում եմ, ինքը ասում է, դե ինձ չի ասում անմիջապես, բայց դե տուն է, լսվում է, մի տուն է։ Ինքը խոսում է իր ամուսնու հետ, ես կողքից լսում եմ, որ ասում է, իմ տունն է, ես եմ այստեղ ղեկավարը, թող ինքը, ուստի այս բանը չտեղաշարժի այնտեղ։ Այս բանը չանի է ստանում։ Այսինքն ամուսնու հետ վիճաբանությունը դուք ձեր վրա եք վերցնում, կարծում եք, որ ձեզ հետ այդ ամեն ինչը կապված։ Դե ես այդ պահին արել եմ այդ բանը, որ այդ խոսակցությունը լինում, ասենք տուն է, ուզում եմ ինչ-որ մի բան ձևափոխեմ, միջանցքը կամ խոսքի դուրս ուզում եմ ինչ-որ մի բան ձևափոխեմ, խոսակցություն է լինում, որ ես իմ տունն է, ես եմ այս տան տերը, կինը։ Չէ, ձեր սենյակում եթե փոխում եք, էլի նման խոսակցություն։ Չէ, սենյակը չէ, բայց ասենք միջանցքը դուրսը, որ ուզում եմ մի բան անեմ, խոսակցություն լինում է, որ ինքնա տան կինը։ Ձեզուր են կենտրոնանում միայն խորթմոր վրա, որովհետև ստեղ կա երիտասարդների ամփոփություն, որը բերել է նաև ունե զրկման, իրենց սեփականության զրկման, այստեղ կա իրենց կողմից բավականին բաց թողումներ, նոր գալիս հասնում ենք տուն, նոր տանը տեսնում ենք խորթմոր, խորթմայրը կարծես թիրախ լինի, որ այս իրավիճակում մենք այսպեսի ինչ-որ չգիտեմ, խոսենք կամ ասենք, որովհետև խորթմոր Մամիկոն ջան, ամենևին չարթարացնելով խորթմայրն էլ իրան ճիշտ չի փամ, բայց հիմա տեսեք, խորթմոր կոնկրետ իր երեխաների իր տանը չեն ապրում։ Նու համենայն դեպս իր ամուսնու տանը ենթադրենք, բայց ապրում են ուրիշտեղ։ Եվ ասենք, այդքան շատ մեղադրել, որ նա փորձում է իրենից ծնված երեխաներին մի քիչ գոնե իր կողքը պահել, մի քիչ դրանում մեղադրելը այդքան էլ ճիշտ չի գտնում։ Եվ բացի այդ, այսքան տերություն, այսքան խնդիրներ, որ այս ընտանիքը, իդեմս Հովանեսի, փաթաթելա նաև այդ ընտանի այդ ընտանուրի մեջ, եւ այսինքն անգամ եւ հողատարածքի խնդիր է ստեղծել, եւ փարկածո, որ տունը ձեռներից չի գնում, գոնե կարողանում են փրկել։ Բայց միևնույն ժամանակ մի ուրիշ բան էլ կա, տեսեք, մեր ծնողները ստեղծում են, մենք մեր կյանքում ոչինչ չենք ստեղծում, բայց հստակ գիտենք, թե ինչ պահանջներ ունենք մեր ծնողների ստեղծածի վրա։ Իսկ մեր երեխաները, երբ որ ժամանակը գա մեր ստեղծածի մասին խոսելու, երբեն ասելու, որ ահա մենք էլ ձեր այս արածից բաժին ունենք։ Բայց ամեն դեպքում եւ Ռուզանան եւ Հովանեսը առողջ են, եւ մտքով, եւ ֆիզիկապես։ Ես ուզում եմ, որ այս երեխայի ծնունդով ձեր մոտ փոխվի վերաբերմունքը ձեր այս վիճակի նկատմամբ։ Մի մեղադրեք ոչ մեկի, մոռացեք բոլորին, ունեք դուք միմյանց, մտածեք ինչպես աշխատեք եւ դուրս գաք այս վիճակից։ Ես ձեզ մաղթում եմ հաջողություն, ու կյանքը սկսի նորից, ու ավելի լավ էջից, ավելի մաքուր էջից, ավելի պայծառ։ Դուք կարող եք, որովհետև դուք ունակ եք։ Եթե դուք այդ հնարավորությունները այստեղ ինչ-որ մեկը կասկածի, չի ասի այդ բանը ձեզ։ Դուք կարող եք, ես վստահ եմ ձեր ուժերի վրա, եւ դուք էլ եք վստահ ձեր վրա։ Այնպես որ ինչպես որ անընդհատ երեխա եք ունենում, այդպես էլ աշխատեք։ Իսկ եթե հնարավորություն օգնող չկա մեզ կողքից ընդհանրապես, շատերին օգնող չկա, շատերին օգնող չկա, բայց մարդիկ այդ ուժը գտնում են իրենց մեջ, դուք հիմա միած թափվեք։ Կներեք, ես գնացել եմ ավտոպավորության բյուրո, իրանց առաջարկել եմ, ինչ ժամանակ տվեք ինձ, խոսքի որ ես կարողանամ ամիս-ամիս վճարել ձեր պարկը։ Ես գնացել եմ, ուղղակի իրանց ասել եմ, որ ես չեմ կարա միանգամից, որ դուք ինձ այս պահանջում եք, ես այդ գումարը չեմ կարա տամ ձեզ, արեք տարիք ինձ նստացրեք, կամ արեք կախեք էլ, ես չունեմ այս պահին, որ տամ ձեզ։ Այնա գուցե բանակցություններ սկսենք վճարման կարգ սահմանելու և որոշակիորեն խնդրին լուծում փորձելու տալու, որովհետև հա ի վերջո հասկանում ենք, պիտի մուծի, բայց եթե չկա այդ հնարավորությունը այժմ ընտանիքի մոտ, որտեղից մուծի, որքան էլ որ դանակը բանակցել իհարկե, կարելի է թե ավտոապահովագրության բյուրոյի հետ բանակցել, թե արդեն դատարանում վեճ ունեն, դատական վեճի շրջանակներում բաց։ Ռուզաննա, դուք անընդհատ ասում եք, չի լինում, չի լինում։ Երբևէ եղել է, որ 10,000 դրամ տանեք, վճարեք, ասեք, այսքանը կարողանում եմ։ Յուրաքանչյուր ամիս թեկուս 10,000, 5,000 դրամ տարեք, վճարեք, այ երբ որ կտանեք, կվճարեք ավտոապահովագրության բյուրոն կտեսնի, որ դուք անում եք որևէ քալ, ես չեմ կարծում, որ չհա
համաձայնվեն, որովհետև աճուրդի գնալու տարբերակը իրենց համար եւս ես հասկանում եմ, որ անհավանական տարբերակ է։ Ես հուսով եմ, որ հերոստատիտողը ցանկության դեպքում կաջակցի Հովանեսին եւ Ռուզաննային ինչ որտեղ դուրս գալու դժվար պայմաններից, եթե իհարկե դուք կարծում եք, որ կա անհրաժեշտություն նրանց օգնելու։ Սա կիսաբաց լուսամուտներն էր, առողջ ու երջանիկ եղեք, այսօր այսքանը, կհանդիպենք ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-յան ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բացեք թողել վերջին թողարկումը, հոգ չէ, մեր տեսանյութը հենց այստեղ է։ Ցանկություն ունեք օգտելու հերոսներին հաղորդման, ապա ասեք այս կոճակը՝ երակի wfrf.am։ Բաժանորդագրության համար YouTube-ում սեղմեք այս կոճակը։